Հարգելի պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ մեծանուն արվեստագետ, շանսոնյե, Հայաստանի ազգային հերոս Շարլ Ազնավուրի արձանի պատրաստման եւ տեղադրման աշխատանքները ընթացքի մեջ են եւ հուլիսի 8-ից 12 ընկած ժամանակահատվածում կիրականացվի արձանի բացման հանդիսավոր արարողությունը։ Անցյալ շաբաթ արձանի տեղադրման հետ կապված խնդիրները քննարկվել են տեղում՝ Շարլ Ազնավուրի հրապարակում Երևանի քաղաքապետի տեղակալ պարոն Հովհաննիսյանի գլխավորությամբ գործող աշխատանքային խմբի մասնակցությամբ։ Պարոն քաղաքապետ, խնդրում եմ հանձնարարականը երկարաձգել մինչև սույն թվականի հունիսի 30-ը։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, ես ինքս իհարկե նախնական տարբերակը տեսել եմ արձանի եւ ես վստահ եմ, որ իրապես շատ տպավորիչ նոր կետ ենք ունենալու Երևան քաղաքում Շարլ Ազնավուրի հրապարակում եւ կարծում եմ նաեւ Շարլ Ազնավուրի արձանը ոչ միայն նոր տուրիստական կետ է դառնալու Երևան քաղաքում, այլև նաեւ մեր ազգային արժանապատվության որոշակի խորհրդանիշ, որը որ կարծում եմ իր կյանքի ընթացքում Ազնավուրը հենց այդպիսին էլ եղել է մեզ համար, մեր բոլորիս ընկալման մեջ եւ կարծում եմ նաեւ իր մեծարումը հենց այդ տեղում, հենց այս ձևով իրապես շատ կարեւոր է մեր որոշակի պատմական ֆիգուրներ, այսպես ասած, ապագա սերունդների համար նաեւ որպես խորհրդանիշ թողնելու առումով։ Շնորհակալ եմ։